Եվ այսպես ուշադրությունը հրատապտակակատվության անպայման դիտեք մինչև վերջ շատ կարևոր է։ Ռուսաստանի Դաշնության քաղաքներից մեկում տեղի ունեցել զանգվածային ծեծուժար, որին մասնակից են եղել նաև հայեր, և ըստ որոշ աղբյուրների հայերից ոմանք գտնվում են հիվանդանոցում։ Տեղի ունեցածը բնութագրում են որպես կենցաղային վեճ, բայց իրականում դա ավելի շուտ նման է ազգամիջյան բախումների։ Վեճի մասնակիցների քանակը ըստ աղբյուրների եղել է մոտավորապես մի քանի տասնյակ հոգի, մինչև 40-ից 50 անձ են նկատել ականատեսները, ովքեր որ պնդում են, որ կային տարբեր ազգի ներկայացուցիչներ, բայց հիմնականում հայեր են եղել։ Շատերն ասում են, որ նաև ներկաների մեջ եղել են ադրբեջանցներ, ովքեր որ սադրել են վեճը։ Իրականում թե ինչ է տեղի ունեցել դեռևս հայտնի չէ, բայց այն, որ նման դեպքերը շատացել են, որովհետև Ռուսաստանում ինչ-որ քաղաքներ կան, որտեղ այդքան էլ լուրջ վերահսկողություն չի սահմանվում անվտանգության շուրջ, և կարողանում են մարդիկ ուղղակի այդպես վեճեր ձեռնարկեն, սադրեն, ու այս ամեն ինչից էլ օգտվում են ադրբեջանցները, ովքեր որ ուղղակի տանել չեն կարողանում այն փաստը, որ Ռուսաստանի Դաշնությունում իրենք ոչինչ չեն հայերի հեղինակության կողքին, իրենք անընդհատ ուզում են ունենալ այն, ինչ ունեն հայերը այնտեղ, և ձեռք բերեն այն հեղինակությունը, որը վայելում է հայկական ամայնքը։ Դրա համար ադրբեջանցները իրենք առաջին քայլը, որ հակահայկական արեցին, իրենք գնեցին Ռուսաստանի Դաշնությունում գործող ամենախոշոր առևտրի կենտրոնները, գյուղատնտեսական մթերքների, ու արգելեցին այդ առևտրի կետերում վաճառել Հայաստանից բերած մրգերն ու բանջարեղենը։ Դրանով կանգնեցրեցին Հայաստանից արտահանման ծավալները, մինչև որ հայերը իրենց նոր վաճառակետեր գտնեին։ Չնայած նրան, որ այս ամեն ինչի լուծումը հայերը գտան և կրկին վաճառեցին այնտեղ, որտեղ որ վաճառում էին, ուղղակի ադրբեջանցները ստիպված եղան հանդուրժել այն փաստը, որ իրենց տարածքներում, չնայած նրան, որ արգելված է հայկական մթերք վաճառելը, այնուամենայնիվ վաճառվում է հայկական մթերք, հենց հայերը խոսել են տվյալ առևտրի կենտրոնների ադրբեջանցի տերերի հետ, որպիսի թույլտվություն ստանան, նրանք էլ ստիպված թե ցանկությունով, միևնույն է, այդ համաձայնությունը տվել են, որովհետև եթե դա տեղի չունենար, այդ առևտրի կետերը երկար չէին գործելու։ Կա իհարկե որոշակի անհարմարություն, որը ստեղծվել էր, բայց հիմա դրանք այլևս չկան, չնայած նրան, որ Հայաստանից տարված ապրանքների ինչ-որ հատված նաև Ռուսաստանում իր տեղը չի գտնում, ու ստիպված այնտեղի հայերը հավաքվում են ու այդ ամեն ինչը իրենք են վերցնում ու տանում իրենց տուն։ Միանգամից մի քանի բեռնատար մեքենա դատարկվում է, երբ Ռուսաստանի հայերը որոշում են, որ իրենք պետք է օգնեն ինչ-որ Հայաստանից եկած և գյուղ մթերք բերած հայերին, ովքեր որ դիմել է Ռուսաստանում ապրող հայությանը։ Միանգամից այդ ամեն ինչը կազմակերպում է ու ադրբեջանցների մոտ սա էլ է զարմանալի փաստ, որ իրենք ամեն ինչ անում են, միլիարդավոր դոլարներ են ծախսում, որպեսզի գնեն առևտրի կենտրոններն ու այնտեղ հակահայկական ակցիա իրականացնեն, հայերը բերում են ու մի քանի ժամում իրենց ֆուրերը դատարկում են Ռուսաստանի Դաշնության հենց այդ ադրբեջանական առևտրի կենտրոնների դիմացում։ Համ ադրբեջանցներն են տեսնում, և համ էլ առևտրի կենտրոնին մոտ է, մարդիկ շատ հեշտությամբ հասնում են այնտեղ ու միանգամից դատարկում ամեն ինչ։ Եվ այսպես ուշադրություն, շատ կարևոր տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք մինչև վերջ։ Ծառուկյանը հայտնվել է վատ իրավիճակում, նա մեկ օր առաջ հայտարարեց Հիսուս Քրիստոսի արձանի շինարարության մեկնարկի մասին, ասած, որ ճանապարհը արդեն սարքել են մեկ շաբաթվա ընթացքում, և իրենք սկսել են շինարարական աշխատանքներ, ու 3 տարի անց, 2025 թվականին, ինքը հրավիրում է Հիսուս Քրիստոսի արձանի բացմանը, բայց այսօր նախարարությունները տարածեցին տեղեկատվություն, որ իրենք դեմ են և այլն, և այդտեղ Ատիս լեռան վրա կա պատմամշակութային կոթողներ, որոնք շինարարության ընթացքում կարող են ոչնչացվել։ Շրջակա միջավայրի նախարարությունը արձագանքեց, որ իրենք
մտավախություններ ունեն եւ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը դեմ արտահայտվեց այդ նախագծին, այսինքն կառավարության անդամներից մեկը, էկոնոմիկայի նախարարը Ծառուկյանի հետ ստորագրեց համապատասխան փաստաթուղթ, վարչապետը հավանություն տվեց տվյալ նախագծին, ու հետո նախարարությունները հայտարարություններ սկսեցին տարածել, որ դեմ են եւ այլն, իրենք չեն ուզում, որ պատմամշակութային կոթողներ վերանան։ Եթե հաշվի առնենք այդ փաստը, Հայաստանի Հանրապետությունում կան հազարավոր սարեր, որոնց ամեն մեկի վրա կարելի է գտնել ինչ-որ քար, որի վրա ինչ-որ բան է գրված, ու պետք է այդ ամբողջ սարերը պահպանվեն այդպես, ինչպես կան, միայն այդ քարերի համար, ու մենք դրա պատճառով էլ չենք զարգանում Երևանում, որ կային բազմաթիվ պատմամշակութային կոթողներ, ոչնչացրեցին, սարքեցին բազմաբնակարան շենքեր, ու այսօր, որ պետք է իրականացվի այդ մեգա նախագիծը, որի շրջանակներում Հայաստանը եւս մեկ քայլով առաջ կարող է շարժվել, ինչ որ ճուզողներ ուղղակի դեմ են արտահայտվում, Ծառուկյանին գցում են վատ վիճակի մեջ։ Հիմա Ծառուկյանը լավ բան արել, ասում ենք լավ բան արել, վատ բան աներ, կասենք վատ բան է անում, բայց եթե դուք սկզբնական հավանություն եք տալիս ձեր ներկայացուցիչը կառավարության գնում Ծառուկյանի հետ, այնտեղ ստորագրումա թույլտվությունը եւ շինարական մեկնարկը, դրանից հետո այդ նախարարությունների ելույթները ուղղակի ինչ որ մանիպուլյացիաներ են, կարող է դրանից տեսան, որ Ծառուկյանի վարկանիշը բարձրացավ, ասացին, որ բա գիտեք, ժողովուրդ ջան, էսեն Ծառուկյանն է, ով որ ուզում է հատիս լերը վերացնի, որտեղ որ կան պատմամշակութային կոթողներ, սա ասում է այն մարդը, այն իշխանությունը, այն կառավարությունը, ով որ ասում է թող գնա տեղադրի, տեսա, որ այդ տեղադրումը ոչ թե իր հեղինակության վրա է ազդելու, այլ Ծառուկյանի հեղինակության վրա, ասելու են Ծառուկյանը ինչ լավ մարդ է, մեր երկրի համար ինչ լավ բան արեց, հիմա զբոսաշրջություն կա, մեծ ներդրումներ են գալիս, եւ վերջապես որպես քրիստոնյա պետություն եւ որպես քրիստոնեությունը որպես պետական կրոն առաջինը ընդունած պետություն, մենք քրիստոնեության հետ կապված ունենք այս լուրջ ձեռքբերումը։ Ծառուկյանի դեմ է այս ամենի չուղված, հիմա շինարարությունը կանգնեցված է, եւ երևի թե շինարարությունը առաջ չի գնա, որովհետեւ իշխանությունները չեն ցանկանում, որ Ծառուկյանի վարկանիշը բարձրանա, նրան սկսեն սիրել եւ նրան ձայներ տան, բանավանդ այն դեպքում, որ շուտով քաղաքապետի ընտրությունները եւ այլն, բայց սա շատ կերտոտ արարք է, որի համար մարդիկ միշտ պատասխան են տալիս, հայ ժողովրդին իրենք զրկում են միլիարդավոր դոլարների ներհոսքից, զրկում են լուրջ զբոսաշրջությունից, միայն աղքատ եւ հիմար մտածելակերպով մարդիկ կարող են մտածել, որ տվյալ հուշարձանը մեր երկրին որևէ բան չի տալու։ Միաձայն նայեք Ծառուկյանի ունեցվածքին ու ձեր ունեցվածքին, ու հետո